Փառք օրը որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Այսօր Սուրբ Եկեղեցին նշում է երկրորդ ծաղկազարդը կամ Քրիստոսի մուտքը երկնային Երուսաղեմ։ Ինչու է Եկեղեցին այս բանին կարևորություն տալիս, որովհետեւ Քրիստոսի փրկագործության այս մի քանի օրերը, որ մենք ապրում ենք ավակ շաբաթ, խաչելություն, հարություն, 40 օրյա այս օրերը անցավ, հետո համբարձումը եղավ, 10 օր հետո համբարձումից հոգեգալուստն է լինելու, եւ այս արանքում եկեղեցին այսպես ուրախալի լավ տոներ է տոնում մեր փրկագործության վերջնական, ուրեմն կատարյալ իրականացումն է, որտեղ տեղի ունենում։ Եվ ահա նախ եւ առաջ մի փոքր կզրուցենք համբարձման մասին եւ հետո երկրորդ ծաղկազարդի մասին։ Այսօր երկու սաղմոս պետք է կարդանք, երկու մարգարեություն այս դեպքերի հետ կապված։ Առաջին սաղմոսը, որ պետք է կարդանք, 47-րդ սաղմոսն է։ Ծափ զարկեք բոլոր ժողովուրդներ, հաղթանակի ձայնով աղաղակեցեք Աստծուն, քանի որ բարձյալ Տերը ահարկու է, նա մեզ թագավոր է ամբողջ երկրի վրա։ Ժողովուրդներին մեզ է հնազանդեցնում և ազգերին դնում է մեր ոտքերի տակ։ Մեզ համար ընտրեց մեր ժառանգությունը, Հակոբի փառավորությունը, ում ինքը սիրեց։ Աստված ցնծության գոչումներով վեր բարձացավ, Տերը շեփորի ձայնով։ Փառաբանություններ երգեցեք Աստծուն, սաղմոս երգեցեք, սաղմոս երգեցեք մեր թագավորին, սաղմոս երգեցեք, քանի որ Աստված ամբողջ երկրի վրա թագավորն է, փառաբանություն երգեք նրան իմաստությամբ։ Աստված թագավորում է հեթանոսների վրա, Աստված նստում է իր սրբության գահի վրա։ Ժողովրդի իշխանները հավաքվեցին Աբրահամի Աստծո ժողովրդի հետ, քանի որ երկրի բանները Աստծուն են պատկանում, նա մեծապես բարձրացված է։ Այս երգը մենք նոր մի քիչ առաջ երգեցինք մեր երգարանից, այս 47-րդ սաղմոսի հիման վրա գրված երգը։ Ծափ զարկեցեք ժողովուրդներս։ Ինչու են ծափ զարկում մարդիկ? Սա ոգևորության, ուրախության, ցնծության, հավանության, այսպես նշանը ծափահարությունները։ Այսինքն սաղմոսերքում կորխի որդիների երգն է, այսպես առաջարկում են ցնցալ, փառաբանել, ուրախանալ, գոհություն մատուցանել Աստծուն մի քանի բաների համար, որ այս սաղմոսում գրված է։ Ընդհանրապես սաղմոսներ գիրքը եբրայերեն բնագրից թարգմանված կոչվում է գովաբանությունների երգ, գովաբանությունների գիրք։ Սաղմոսը այդ գործի քաղ է, որի միջոցով նվագել են, երգել են, դրա համար են սաղմոս կոչում։ Այս բոլոր երգերը երգել են այդ սաղմոսի հիմնական նվագարանը, սաղմոսն ա եղել, այսպես լարային նվագարան ա եղել, տեսած կլնեք Դավթի նկարները, սենց այսպես քնարի նման բան, այսպես սաղմոս ա կոչվել։ Բայց բնագիրը եբրայերեն կոչվում ա գովաբանությունների գիրք կամ փառաբանությունների գիրք, այսինքն հավատացյալը պետք է այս սաղմոսների միջոցով աղոթները բարձրացներ դեպի Տեր Աստվածը, իրա Տեր Աստվածը։ Հա, երբ որ կարդում ենք այս 47-րդ սաղմոսը, բաներ ենք տեսնում, որ անհասկանալի է հինուխտի կոնտեքստում։ Ասում է Տեր Աստվածը վեր բարձրացավ։ Այդ ի՞նչ, այդ Աստվածը երբ էր ներքև իջել, որ հիմա էլ վեր պիտի բարձրանա, կամ ի՞նչ աշնակում Աստված իջավ, բարձրացավ, Աստված ամենուր է։ Ուրեմն սա անհասկանալի մի բան է, բայց Սուրբ Հոգին ասել է այս գրողին գրի, որովհետև սա Քրիստոսի մարդեղության մարգարեություններ, որ Աստված մարմին ստացավ Սուրբ Կույս Մարիամի արգանդում, այո, ծնվեց մարդ, կատարելապես մարդ եւ բարձացավ վեր, այո, համբարձվեց։ Այս սա է, այս մարգարեությունն է, որ հիդուխտի կոնտեքստում անհասկանալի է, բայց տրադիցիան, այսպես ավանդությունը պահել բերել էր մինչև որ այս դեպքը կատարվեց։ Ավանդությունը շատ կարևոր է եկեղեցում, է չի ավանդությունը, հնարավոր է այդ պահին անհասկանալի լինի, բայց Աստված
իրա ժողովրդի մեջ ավանդություն է տալիս եւ այս ավանդությունը փոխանցում է սերնդե սերունդե սվանը, այս սաղմոսների գիրքը, մասնավորապես 47-րդ սաղմոսը ավանդաբար փոխանցվում էր եւ այդ ավանդությունը բերեց մինչեւ այն ժամանակ, երբ որ Հիսուսը կատարեց այս բանը եւ հասկացան հավատացյալները ինչի մասին էր խոսքը։ Այո, Աստվածը Հիսուս Քրիստոսը վերհամբարձվեց, երկինք բարձրացավ, ահա սրա մասին էր խոսքը։ Հետո այստեղ մի քանի ուրիշ բաներ էլ կա, որ հիմա շատ չեմ ուզում մանրանանք, ասում եմ ամբողջ ազգերը մեզ ենթարկվեցին, ծառայում են մեզ, եթե հիշենք հրեական պատմությունը եւ տեսնենք Հրեաստանը ինչքան փոքր երկիր էր եւ իր շրջապատի ինչ հսկա մեծ կայսրություններ էին, Ասորեստանի կայսրությունը, Եգիպտոսի կայսրությունը, Բաբելոնի կայսրությունը, Հռոմի կայսրությունը, Ալեքսանդր Մակեդոնացու, այս խոսքերը այսպես ծիծաղալի սարկազմի նման բաներ են, բայց այլ այս կոնտեքստում, հին ուխտի կոնտեքստում, բայց որպես եկեղեցի, երբ որ եկեղեցին տարածվեց ամբողջ աշխարհի մեջ եւ բոլոր ազգերը հնազանդվեցին Քրիստոսի, ուրեմն ավետարանին, եւ դեռ պետք է հնազանդվեն, ահա այս սաղմոսը նորից տեսնում ենք, որ մարգարեությունն է այս բոլոր դեպքերի վրա։ Ասացինք, որ համբարձումից 10 օր հետո լինելու է հոգեգալուստի այս տոնը, եւ Հիսուսը իր աշակերտներին, առաքյալներին ասում է, լավ է ձեզ համար, երբ որ ես գնամ, որովհետեւ երբ որ ես գնամ, Մխիթարիչը, Սուրբ Հոգին կգա եւ ձեզ հետ կլինի։ Այսինքն Քրիստոսը կատարում էր այն խոստումը, որ ասում էր, ես ձեզ հետ եմ մինչեւ աշխարհի վերջը։ Եվ հայրերը ասում են, որ Քրիստոսը, երբ որ ինչպես որ երկրի վրա տեսնում ենք մուտքը, Երուսաղեմ, հաղթական մուտքը, այս երկրի վրայի գտնվող Երուսաղեմ, այսա այս բանը, որ կատարվեց, այս պատմական փաստը, որ կատարվեց, սա նաև խորհուրդն էր ճշմարիտ մուտքի, ճշմարիտ Երուսաղեմի, երկնային մուտքի հետ կապված։ Եվ գիտենք, որ եկեղեցու ավանդությունը մեզ սովորեցնում է, եկեղեցու վարդապետությունը մեզ սովորեցնում է, որ կան 9 հրեշտակների դասեր, 9 դասեր, եւ այսպես, հիմա շատ չեմ ուզում մաթեմատիկայի մեջ ասել խոհանանք, բայց մի քանի բան կասեմ ձեզ, թե ոնց են հայրերը մեկնում այս հարցերը։ Սա 9 հրեշտակների դասեր են, որոնց միջոցով Քրիստոսը անցավ, ոմանք ասում են, այդ 9 դասերը անցավ եւ 10-րդ ամեն օր մի դասի հետ բացատրում էր փրկաբան, այս տնօրինությունը փրկագործական, որովհետեւ հրեշտակները չէին հասկանում ինչ է կատարվում, չէ՞։ Հեսա որ երկրորդ ցաղմոսը կարդան, կտեսնեք, ասում է, ով է այս հարքերի թակավորը, հրեշտակները իրար հարցնում են, այս ինչ հաշիվա, որովհետև ուրիշ ցաղմոսի մեջ ասում է, մարդը ով է, որ իրան հիշում է Տեր Աստված, մի փոքր ցած արեցի նրան հրեշտակներից, մարդը ընկել էր իր դիրքից մեղ գործելու պատճառով, հրեշտակներից ցած էր ընկել, բայց հիմա Քրիստոսը այս մարդուն հանում է հրեշտակներից վերև, սա շատ շատ կարևոր մի բան էր։ Եվ երբ որ բարձացավ, նստեց հոր աջ կողմում, եւ բարձացավ եւ նստեց նույն մարմնով, ինչ մարմնով, որ եկել էր եւ հարություն էր առել, եւ մեզ մարմնապես պետք է հարություն տա, եւ ասում է, որտեղ ես լինեմ, այնտեղ էլ դուք կլինեք, այսինքն մենք գնալու ենք նստենք հոր աջ կողմում երկնքի թագավորության մեջ, ամենապատվավոր տեղում, ամենապատվավոր։ Այս մի քանի օրերը զատկից եւ մինչեւ հոգեգալուստան, այսպես եկեղեցին անընդհատ կարծես շեշտի մարդու կարևորությունը Աստծո համար։ Աստված կարող է տարբեր ձևերով փրկել մարդուն, բայց Աստված իր որդուն զոհեց, այնքան կարևոր է մարդը Աստծո աչքերին, այնքան կարևոր է, որպեսզի մարդը, մարդու փրկությունը Տեր Աստծո համար, այնքան էր մեզ սիրում Տեր Աստվածը, որ իր միակ սիրելի որդուն զոհեց մեր համար։ Եվ ահա Աստված մեզ տվել է ամեն ինչ, եւ այսպես պայմանականորեն ասած, մեզնից մարմին վերցրեց Տիրամոր միջոցով, մարդկությունը իրան մարմին տվեց, նյութական մարմին տվեց, եւ Աստծո խոսքը, Աստծո բանը մարմին ստացավ, եւ այդ մարմինը եւ մաքրագործեց մեր մարմինը, սրբացրեց մեր մարմինը, սրբացրեց մեր միտքը եւ սրբացրեց մեր հոգին։ Եվ ահա տեսնում ենք հին ուխտի մեջ տարբեր տեղեր, երբ որ մարդիկ, հավատացյալները, մեծագույն հավատացյալները, երբ որ հանդիպում էին հրեշտակներին, ընկնում երեսի վրա երկրպագում էին, եւ ոչ մի հրեշտակ չէր ասում, մի երկրպագեք ինձ։ Այդ ժամանակ մարդը ցածր էր հրեշտակներից, Աբրահամը
երբ որ տեսավ երեք հեշտակներ, եկավ խոնարհվեց, երկրպագեց իրանց, Տերեր ասում, Հեսուն, երբ որ Երիքովը գրավելուց առաջ հեշտակին տեսավ, ասեց, ով ես դու, ասեց, ես Աստծո հեշտակն եմ, ընկավ և երկրպագեց, Սամսոնի ծնողները, երբ որ տեսան հեշտակին, ընկան երկրպագեցին, երբ որ հրեշտակը հրաշ գործեց կրակով բարձրացավ երկին, կնգան երկրպագեցին։ Նույնիսկ Դանիելը, մեծագույն մարգարեներից մեկը, երբ որ Գաբրիել հրեշտակապետին տեսավ, ծմանկա երեսնի վայր ընկա և երկրպագեցի։ Ոչ մի տեղ չի ասում, մի երկրպագիք, ես ինչ եք անում։ Բայց Հովանեսի հայտնության մեջ, երբ որ Հովանես հրեշտակին տեսնում ընկնում է երկրպագում, հրեշտակը ասում, մի երկրպագի, Աստծուն երկրպագի, ես ծառայակից եմ, ես ծառայում եմ ձեզ, այսինքն Աստված Քրիստոսի հետ համբարձումով և այնտեղ մտնելով մեզ բարձրացրեց, հրեշտակները մեզ ծառայակից են, ծառայում են մեզ, ինչի, որովհետև մենք Քրիստոսի մարմինն ենք, իսկ հրեշտակները Քրիստոսին են ծառայում, ասում Աստծուն երկրպագի, ինչ չի երկրպագի ես հրեշտակը, երբ որ Հովանես ավետարանչին հանդիպում է, հայտնության գիրքը որ կարդաք կտեսնեք, արգելում է, և պատարակը, պատարակի մեջ մեր եկեղեցու անընդհատ ասում է, Աստծուն երկրպագի ես ցուք, Աստծուն երկրպագի ես ցուք, այսինքն Աստծուն երկրպագի ենք, Աստծուն երկրպագիք, անընդհատ հիշեցնում է, անցավ այդ ժամանակները, եթե մենք Քրիստոսի մարմինն ենք, եթե մենք Քրիստոսի եկեղեցին ենք, հրեշտակները մեզ ծառայում են, ինչպես ծառայեցին Քրիստոսին։ Հա, թվերը ասեցի մոռացա։ Ուրեմն որոշ հայրեր, ասում են, որ իննը դասին, ամեն օր մի դասին բարձրացրել, սանք մեծ մասն են ասում հայրերի, բայց որոշ հայրերը ես երեք են միավորում հրեշտակներին, ասում են երեք հորում մտավ երկինք ման, չգիտեմ, իմա դա էական չի, ուղղակի երկու տեսակետն էլ իմացեք, որ այսպես է, և ասում են հայրերը, որ այստեղ արդեն միաձայն ասում են, որ Քրիստոսի ծնունդով, հարությունով և համբարձումով երկինքը իջավ երկիր կարծես, որովհետև մինչև այդ ամենաբարձրագույն հրեշտակներն էին Աստծուն մոտիկ, այդ ցերովպենները, քերովպենները, հետո իջնում են բան այսպես, մինչև հասարակ, այսպես ասած հասարակ հրեշտակները, բայց Քրիստոսը, երբ որ այդ հրեշտակներից ցածր եղող մարդկային մարմին առավ և բարձրացրեց մինչև Աստված, առաջինը հանդիպեց ամենացածր հրեշտակներին, հետո են մյուս դասին, հետո են մյուս դասին, հետո մինչև վերև, և այսպես կարծես փոխեց հերթականությունը, սուբարդինացիան, ինչ ասեմ, չգիտեմ, որտև արդեն ամենացածր եղող մարդը դարձավ ամենաբարձրը, հիմա այդ տասերորդ խումբը մենք ենք լինելու, ինն են, չէ, իննը կատարյալ, այդկան էլ կատարյալ չիվթի, կատարյալագույնը, կատարյալ թիվ, երեքատ երեքա, բայց կատարյալագույնը տասնա, այդ կատարյալագույնը մենք ենք լինելու, այսքան մարդկային ցեղը էլի, փրկվածները տեղավորվելու են այդ տասերորդ, ինչում, հարկում, հա, թողնի, այո, փառք Աստծո, իրոք ծապ զարկեք, ժողովուրդներ, փառաբանեցեք Աստծուն, որ այսպեսի բան արել մեզ, այս ծաղմոսը կարդանք, հետո կանցնենք հաջորդ ծաղմոսին, որի մասին կխոսենք, սա արդեն բուն բանը, երկրորդ ծաղկազարդի ծաղմոսն է, կարդանք նախ համբարձման ծաղմոսը, ևս մեկ անգամ կարդանք, հետո բանկանենք, ծապ զարկեցեք բոլոր ժողովուրդներ, հաղթանակի ձայնով աղաղակեցեք Աստծուն, քանի որ բարձյալ Տերը ահարկու է, նա մեզ թագավոր է ամբողջ երկրի վրա, ժողովորդներին մեզ է հնազ են դեսնում և ազգերին դնում է մեր ոտքերի տակ, մեզ համար ընտրեց մեր ժառանգությունը, Հակոբի փառավորությունը, ում ինքը սիրեց, Աստված ցնծության գոչումներով վեր բարձրացավ, Տերը շեփորի ձայնով, ինչպես բանը, համբարձման պատմությունը, որ կարդում ենք, ասում է, ինչ եք կանգնած ապշասնայում, գալելիացի մարդիկ, չէ, այս ինչպես որ տեսակ բարձրացավ, այդպես էլ իջնելու է Տերը, և Հիսուսը ասում է, երբ որ ես երկրորդ անգամ գամ, շեփորի ձայնով եմ գալու, չէ, ասում է, ձայնը պտի հնչի, շեփորի ձայները պտի հնչեն հրեշտակների, և Քրիստոսը երկրորդ անգամ գա, պաստորեն տեսնում եք, որ այստեղ նաև թե առաջին, թե երկրորդ գալուստի մարգարեությունները կան այս ծաղմոսի մեջ, փառաբանեցեք, փառաբանություններ երգեցեք Աստծուն, Սաղմոս երկեցեք, Սաղմոս երկեցեք մեր թագավորին, Սաղմոս երկեցեք, քանի որ Աստված ամբողջ երկրի թագավորն է, փառաբանություն երկեցեք նրան իմաստությամբ, Աստված թագավորում է հեթանոսների վրա,
Աստված նստում է իր սրբության գահի վրա։ Ժողովրդի իշխանները հավաքվեցին Աբրահամի Աստծո ժողովրդի հետ, քանի որ երկրի վահանները Աստծուն են պատկանում։ Նա մեծապես բարձրացված է, ամեն։ Հաջորդ ծաղմոսը, որ մարգարեությունը այսօրվա մասին, երկրորդ ծաղկազարդի մասին, սա 24-րդ ծաղմոսն է, Դավթի ծաղմոս, ծաղմոս 24։ Տիրոջն են երկիրն ու նրա լիությունը, աշխարհն ու նրա բնակիչները, քանի որ նա ինքը ծովերի վրա հիմնեց ու գետերի վրա հաստատեց այն։ Ո՞վ է բարձանալու Տիրոջ լեռը, կամ ո՞վ է կանգնելու նրա սրբավայրում։ Նա, ով մաքուր ձեռքեր ու անբասիր սիրտ ունի, ով իր անձը ունայնությանը չի տվել, ունենգությամբ չի երդվել։ Նա Տիրոջից օրհնություն է ստանալու ու իր փրկության Աստծուց արդարություն։ Սա այն սերունդն է, որ փնտրում է նրան, որ փնտրում է քո երեսը, ով Հակոբի Աստված։ Ով դռներ, գլուխներդ վեր բարձրացրեք, ու բարձրացրեք հավիտենական դռներ, և փարքերի թագավորը ներս մտնի։ Ով է այս փարքերի թագավորը, զորեղ ու հզոր Տերը, պատերազմելու մեջ հզոր Տերը։ Ով դռներ, ձեր գլուխները վեր բարձրացրեք, բարձրացրեք, ով հավիտենական դարպասներ, և փարքերի թագավորը ներս կմտնի։ Ով է այս փարքերի թագավորը, զորքերի Տերը, ինքն է փարքերի թագավորը, ամեն։ Ահա սա, ինչպես գիտենք բոլորս, մենք որ առաքելական եկեղեցու զավակներ ենք, գիտենք այս պատարագի կարևորագույն մասերից է, երբ որ սկիհը բերում են, և քահանան խնկարկելով հարցնում է, ով ես այս փարքերի թագավորը, ես էլ ասում, գլուխներդ վեր բարձրացրեք, հավիտենական դռներ և այլն, և հարցնում են, ով է այս փարքերի թագավորը։ Իսկականից, ով է այս փարքերի թագավորը հինուխտի կոնտեքստում, չէ՞։ Էլի նույն պատմությունն է, ի՞նչ է նշանակում, թող փարքերի թագավորը մտնի, ներս մտնի, շուրջ բանա։ Այսպես մարմնական իմաստով սա Դավիթ թագավորը ինքը պատերազմող թագավոր էր, Աստծո ժողովրդի առաջնորդն էր, և պատերազմներ էր մղում իր շրջակա ժողովուրդների հետ, և մեծապես հաջողություն էր գտնում։ Սա խորհուրդն էր հոգևոր պատերազմի։ Եթե մեր սիրտը Դավթի նման նվիրենք Աստծուն, ամեն բան Աստված ինքն ա վկայում, էլի, ես չեմ ասում, Աստված ասում ա Դավիթը իմ սրտի համեմատ մեկն ա, շատ քչերի համար ա այսպեսի բաներ վկայում Տեր Աստվածը, Աբրահամին ասում ա իմ ընկերն ա, Դավթին ասում ա իմ սրտի համեմատ մեկն ա, այսպես որոշ վկայություններ ունենք տարբեր սրբեր, բայց Դավիթը այսպես առանձնահատուկ տեղ ա գրավում սրա մեջ։ Եթե մենք էլ Աստծո սրտի համեմատ լինենք, մենք էլ հոգևոր պատերազմի մեջ միշտ հաղթանակներ կունենանք։ Եվ ինչպես Դավիթը Երուսաղեմից իջնում էր, գնում էր այդպես իր պատերազմները վարում էր, հետո գալիս էր մտնում էր Երուսաղեմ, այսպես հաղթանակած հաղթողին, այսպես փառաբանությամբ ընդունում էին։ Այս նմանությունով Դավիթը Սուրբ Հոգով լցված գրեց այս ծաղմոսը։ Ահա Սուրբ Քրիստոսը, երկնքի թագավորը, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը իջավ երկիր, երկնային Երուսաղեմից, պատերազմելու, պատերազմեց, հաղթեց, ասում է, ես աշխարհին հաղթեցի, հիշում եք, պատերազմի մեջ հաղթեցի, պատերազմի մեջ զորավոր Տերը։ Ահա այս նույն անալոգիայով, ոնց որ Դավիթ իջնում էր, պատերազմում էր, Քրիստոսի խորհուրդ ուներ նա, Հիսուս Քրիստոսի խորհուրդ ուներ, և գնում էր Երուսաղեմ, մարմնավոր էս ժամանակահատվածում, պատմական ժամանակահատվածում, ահա այսպես էլ սրա ուրեմն ճշմարիտ դեպքը այսպես կատարվեց։ Քրիստոսը մարմնացավ, մարմին հակավ, պատերազմեց սատանայի դեմ, հաղթեց սատանային, հաղթեց մեղքին, հաղթեց ուրեմն բոլոր թշնամիներին, վերջին թշնամին, որ հաղթեց, սա մահներ, և ասեց քաջասիրտ եղեք, զորավոր եղեք, մի վախեցեք, ես հաղթեցի աշխարհին, և համբարձվեց երկինք, գնաց այնտեղ, որտեղից որ եկել էր, հոր մոտ, Աստծո մոտ, և այսքանով չի ավարտվում, ասեցինք, որ սպասում ա մեզ, մեզ բոլորիս տանելու ա այնտեղ, գալու ա և տանելու ա այդտեղ։ Օրինակ ձեզի աջակողմյան ավազակը,
ասմա հենց այսօր իմ հետ դրախտում կլինես։ Ոսկեբերանը ցնցված էս խոսքերից Քրիստոսի ասմա չեմ հասկանում, Եսայի մարգարեն, Աբրահամը, Դավիթը պիտի մտնեն երկինք ու տենան ընդ ավազակը տեղ կանգնած, հա՞։ Ո՞վ ես դու, որ մեզնից առաջ ես մտել։ Ոսկեբերանի քարոզն եմ ձեզ հիմա պատմում։ Ո՞վ ես դու, որ մեզնից առաջ մտել ես տեղ։ Մեզ ավազակ է։ Ոնց ուրեմն ավազակը Աբրահամից, Դավթից, բանից բարձրա, որ մենք սպասում էինք, գիտեք, չէ՞ դժողքում սպասում էին Աբրահամի կոչված տեղում։ Առաջինը բանն ա մտել, ավազակն ա մտել դրախտ, երկնքի դրախտը։ Հետո նոր ես մնացած ուրեմն բաները, արդարները։ Այո, այսպես ա, մենք էլ ենք այդ ավազակը։ Մնում ա, ասենք, Տեր ողորմի մեզ, Տեր, երբ որ գաս հիշի քո ծառաներին, քո թագավորության մեջ, և Աստված պատրաստ ա մեզ բարձրացնելու երկինք, մտցնելու երկնքի Երուսաղեմը, որի համար փառք Աստծո։ Ուրեմն նորից կարդանք այս սաղմոսը։ Տիրոջն են երկիրն ու նրա լիությունը, աշխարհն ու նրա բնակիչները, քանի որ ինքը ծովերի վրա հիմնեց ու գետերի վրա հաստատեց այն։ Ով է բարձանալու Տիրոջ լեռը, կամ ով է կանգնելու նրա սրբավայրում։ Ահա, մենք ասացի, որ Տերը մեզ բարձրացնելու է երկինք, բայց սա նաև չի, որ ցանկացած մեկին է բարձրացնելու երկինք, ինքը ուզում է բոլորը փրկվեն, բայց մենք գիտենք, որ բոլորը չեն փրկվելու, փրկվելու են այն մարդիկ, որոնք կընդունեն Քրիստոսին որպես Տեր և Փրկիչ, և գործնական կյանքով կապացուցեն, որ Քրիստոսը իրանց Տերը և իրանց Փրկիչն է։ Մեր կյանքերը պետք է ապացուցի, որ մենք քրիստոնյա ենք, ոչ թե մեր խոսքերը։ Նա, որ մաքուր ձեռքեր ու անբասիր սիրտ ունի, սա արդեն պրակտիկ բանը, մաքուր ձեռքեր, այսինքն գող չի, ավազակ չի, այսպես մաքուր ա պահում իրա գործունե, ընդհանրապես ձեռքերը, մանավանդ աջ ձեռքը խորհուրդ ունեն գործունեության, գործ, այսինքն գործերի մեջ մաքուր ա մարդը իրա, ցանկացած գործերի մեջ, կամ ինչպես Պետրոս առաքյալն ա ասում, իրա բոլոր վարմունքներում մարդը սրբությունով ա վարվում, սա մաքուր ձեռքերն են։ Անբասիր սիրտ ունի, սա մեր ներքին մարդն ա, մեր էությունն ա, մեր սրբությունն ա, որ մենք պետք է, ուրեմն, սիրով լցվի մեր սիրտը, Սուրբ Հոգով պետք է լցվի մեր սիրտը, պետք է սիրենք Աստծուն և սիրենք մեր մերձավորին։ Չնայած Հովհաննես առաքյալը ասում ա, որ ո՞նց իմանանք, որ սիրում ենք Աստծուն, կարող ենք իմանալ, կարող ենք փորձել, հիմա օրինակ ես չգիտեմ, սիրում եմ Աստծուն թե չէ, քանի որ Աստծուն չեմ տեսնում, բայց որպեսզի իմանամ, պետք է տեսնեմ, սիրում եմ իմ մերձավորին թե չէ, եթե մերձավորին սիրում եմ, ուրեմն Աստծուն սիրում եմ։ Իսկ եթե ես մտածում եմ, որ ես Աստծուն սիրում եմ, բայց իմ պրակտիկ կյանքը ցույց է տալիս, որ ես ատում եմ իմ մերձավորին, ուրեմն ես Աստծուն էլ չեմ սիրում, Հովհաննես առաքյալը ասում է, այդպես չի, եթե քո եղբորը, որ տեսնում ես, չես սիրում, անտեսանելի Աստծուն ո՞նց ես սիրում, ուրեմն սա նորից պրակտիկ քրիստոնեությունն է, չնայած սխալ է պրակտիկ քրիստոնեություն ասել, որտեվ տեսական քրիստոնեություն չկա էլ, քրիստոնեությունը հենց կյանք է, էլի գործը, մեր քրիստոնեական հավատի մեջ հավատնել ա գործ, աղոթքնել ա գործ, փրկությունել ա, սա գործ ա, խոսք չի։ Ով որ անձը ունայնության չի տվել, ունայնգությամ չի երդվել, այս աշխարի մեջ ամեն ինչ ունայնություն ա, ասմա Սողոմոն թագավորը, ունայնություն ունայնությանց, ամեն բան ունայնը, ամեն ինչ ունայնությունը, այս աշխարի մեջ, ինչի որ մենք ձգտում ենք այս աշխարի մեջ, ինչի որ մենք հարում ենք, ինչը որ կարևորում ենք և այլն, երբ որ մեռնենք, տեսնենք, որ ամեն ինչ ունայնություն էր, դատարկ բաների հետևից ենք վազել, դատարկ բաների համար ենք պայքարել, տառապել, անքուն գիշերներ անցկացրել, չգիտեմ ինչ, որոնք ունայնություն էին, ահա հավատացյալը պետք է երկնքի քաղաքացի լինի, երկնքի համար պետք է ապրի, երկնքի համար պետք է աշխատի, այս երկի վրա ինչ որ անում ա, այսպես ասած, Քրիստոսի խոսքերով ասած, պետք է գանձեր դիզի երկնքում, այդ ժամանակ ունայն չի լինի, դատարկ անիմաստ չի լինի, այսինքն մենք երկնքի զավակներ ենք, այսօր որ գնացել էինք պատարագի, մեր քահանան էլ սրա մասին շատ խոսեց, որ մենք հավատացյալներս պետք է երկնքի քաղաքացիներ լինենք, շատ լավ քարոզ քարոզեց այսօր մեր քահանան, մեր բանի, Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու քահանաներից մեկը, խոսում էր երկնքի մասին, հոգևորի առաջնահերթության մասին, և
շատ ուրախացանք Փարքովինք Աստծուն իր ակարոզի համար։ Նա Տիրոջից օրհնություն է ստանալու եւ իր փրկության Աստծուց արդարություն։ Սա այն սերունդն է, որ փնտրում է նրան, որ փնտրում է քո երեսը, ով Հակոբի Աստված։ Ով դռներ, գլուխներդ վեր բարձրացրեք ու բարձրացրեք հավիտենական դռներ, որ Փարքերի թագավորը ներս մտնի։ Ահա հրաման է գալիս այս հոգևոր էակներին, որոնք փակել էին երկնքի մուտքը, նույն անալոգիայով, որ փակել էին այս հոգևոր էակները երկրի վրայի դրախտի մուտքը։ Հիշում եք, չէ՞, բանը կրակես սուրներ, կերովթեներին դրել էր Աստված, փակել էին դուռեր, էլի դարպասեր, որպեսզի Ադամը և Եվան չմտնեն դրախտ։ Ահա փակ էր դրախտը, նույնիսկ արդարները, որ մեռնում էին, Աստծով այդ հին ուխտի արդարների մասնախոսքը, չեն գնում դրախտ, գնում էին դժոխք։ Ճիշտ է, դժոխքում չէին տանջվում, սպասում էին իրանց օրին, Քրիստոսի հարության այդ ժամանակը, Քրիստոսը, որ պիտի իջներ եւ դժոխքը ավիրեր, իջավ ավիրեց, իրանց տարավ երկինք, բայց փակ էր։ Բայց երբ որ Քրիստոսը բարձրանում է երկինք, փակ, ասում են, բացեք դռները այդ հոգևոր էակներին, հրաման է գալիս, որ ասում են, ով է սա, որ գալիս է, մարմին են տեսնում, տեսնում են, մարմին է բարձրանում, մարդ է բարձրանում, ասում են, ով է սա, որ մենք էլ բացենք, մտնի, ով է այս Փարքերի թագավորը, զորեղ և հզոր տերը, պատերազմելու մեջ հզոր տերը, այո, թագավորը իջավ, պատերազմեց, հաղթեց և բարձրանում է, ով դռներ, ձեր գլուխները վեր բարձրացրեք, բարձրացրեք, ով հավիտենական դռներ, և Փարքերի թագավորը ներս կմտնի, ահա ինչպես ասում էի, միշտ Դիոնեսիոս Արեսպագացին իր աստվածաբանության մեջ ասում է, որ Աստծուց իմաստությունը գալիս է այդ վերևի կարգի հրեշտակներին, սրանք իրենցից ավելի ցածր հրեշտակներին են իմաստությունը փոխանցում, սրանք ավելի ցածր, այսպես ինը դաս իջնում է, և այսպես իմաստությունը, այսպես աստվածային գործերը, ինքաս Աստծո լույսը, այսպես իջնում է և հասնում է մարդկանց, բայց այստեղ հակառակ բանն է լինում, այն որ վերևի հրեշտակներն էին, ավելի բարձր դասի հրեշտակներն էին սովորցնում, հիմա այս հրեշտակները ներքևից ասում են, ճամփա տվեք Փարքերի թագավոր, սրանք վերևից ասում են, իրենցից ցածր եղող հրեշտ, ով է սա, որ սա ասում է, թագավորն է, Փարքերի թագավորն է, հզոր տերն է, Աստված է, այսինքն մարմնով Աստվածը երկինք է բարձրանում, այո, հրեշտակները չէին հասկանում Աստծո փրկագործական տնօրինությունը, մարդուն բացատրեց Տեր Աստվածը, մարդու միջոցով հրեշտակները իմացան, իրոք չգիտեին ինչ է կատարվում, որտեղ այնպիսի բան կատարվեց, որ հնարավոր չէր կատարվի, բայց կատարվեց, Քրիստոսի մարմնացումը, Քրիստոսի մեր մեղքերի իր վրա վերցնելը, իրանք Սուրբ Աստված գիտեին, հզոր Աստված գիտեին, իր Քրիստոսի երեսին թքեցին, ապտակեցին, մեր մեղքերի պատճառով ծեծեցին, ձեռքերը ոտքերը ծակեցին, մահացավ, հրեշտակները չէին հասկանում ինչ է կատարվում, ինչպես և Սատանան էր, որ հրեշտակ էր, ճիշտ անկած հրեշտակ էր, չէր հասկանում ինչ է կատարվում, բայց հենց իր գլուխը ջախջախվեց, հասկացավ, այս հրեշտակներն էլ հասկացան, երբ որ Տերը արդեն երկինք էր բարձրանում, և ահա այսպես փոքր դասերը ավելի իրանցից բարձր եղող դասերին ասում են, բարձրացրեք, ճանապարհ տվեք, դռները բացեք, Փարքերի թագավորը թող մտնի, ով է այս Փարքերի թագավորը, զորքերի Տերը, սա ինքն է Փարքերի թագավորը, այսինքն Տեր Աստվածը ինքը, որին մենք պաշտում ենք գիշեր և ցերեկ, ահա երկրից բարձրանում է դեպի երկինք, և այս Փարքերի թագավորը, երբ որ բարձրացավ, երկնքի ճանապարհը բաց է այսօր, դրախտի ճանապարհը բաց է, մենակ մնում է, մենք Աստծո ուզած ձևով ապրենք, Աստծո պատվիրանը սիրենք և կատարենք, և ահա Քրիստոսի հետ կհամբարձվենք, և հավիտյանս հավիտենում, ասում եմ, որտեղ ես լինեմ, ինձ պաշտողներն էլ այնտեղ են լինելու, կլինենք Աստծո մոտ, Աստծո աջակողմը, Սուրբ Երրորդության այս համայնքի մեջ, այս Սուրբ Երրորդության ներկայության մեջ կլինենք, փառաբանենք մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսին, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։